կարավարներն ընկածել են ԵՏՄ ընդհանուր երկրների մեջ, նաև Հայաստանի Ռուսաստանի միջև։ Սա ի՞նչ է նշանակում, գումարած դրան։ Սա կարծում եմ հետևանքներից է, այնուամենայնիվ որոշակի փոխադարձ պատժամիջոցների կիրառման, որոնք բերում են եւ Ռուսաստանի շուկայում, ֆինանսական շուկայում որոշակի փոփոխությունների, շատ պարզ ավելի նկարագրեմ, ռուբլու արժե զրկումը որոշակիորեն սահմանափակում է տվյալ երկիր, այսինքն ցանկացած երկրի փոխարժեքի փոփոխությունը դեպի ներքև, այսինքն արժե զրկումը ընդհանրապես կրճատում է ներմուծումը։ Դա պատժամիջոցները ոչ ոք երբեք չէր կարող կանխատեսել ու անցնել առաջ։ Այսինքն ասում են արդեն վատ է, հա, տնտեսության վիճակը։ Դեռևս չանդամակցած միության արդեն վնասները ազդում են բարձրական հետևանքներ։ Դա միության վնասները չի, դա այլ խնդիրներ են։ Հիմա Ռուսաստանը պատժամիջոցները չեն կիրառվում նրա համար, որ ստեղծել է միություն։ Դա այլ խնդիր է։ Պաշտպանական Ռուսաստանի տնտեսությունը ամեն դեպքում ճգնաժամի մեջ է, ամեն դեպքում ֆինանսական վատ դրություն կա։ Գիտեք, եթե նայում ենք վիճակագրությանը, որոշ ճյուղերում նույնիսկ նրանք ունեն որոշակի թեթև, բայց աճ։ Ընդհանուր առմամբ իրենց վիճակագրությունը խորհուրդ կտայի, դուք էլ վիճակագրությունը նայեք, հետո հարցեր տվեք։ Հիմա մեր վրա ինչքան է ազդել կոնկրետ այս տարի, ինչքան բացասական ազդել Ռուսաստանի պատժամիջոցները հնայի վրա, արտահանման վրա, երբ որ այսպես ասեմ, այդ հաշվարկը մենք կարող ենք անել տարվա վերջին, որովհետև ինքը ընթացիկ process-ում է, եւ եթե նկատել եք, օրինակ 3-ը դրությամբ ռուբլու որոշակի կայունացում կար, այսինքն այնուամենայնիվ Ռուսաստանի Դաշնությունը որոշակի միջոցներ կիրառում է։ Բայց հենց դուք եք հայտարարել, որ այդ պատժամիջոցները ոչ մի կերպ չեն ազդում, հաստատ ազդում են, ոչ մի հայտարարություն ըստեղության իրականությանը չի համապատասխանում։ Ուրիշ հարցեր կան։ Այսինքն դուք եք նման կերպ վստահեցրել, որ այդ պատժամիջոցները չեն ազդի Հայաստանի տնտեսության վրա։ Դա արտահանման դիվերսիֆիկացման խնդիր է, արտահանման եւ ընդհանրապես միջազգային տնտեսական կապերի բազմազանացման։ Որքան որ մենք կարողանանք եւ մեր արտահանման շուկաները եւ ներմուծման շուկաները ավելի զանազանացված լինեն եւ որոշակի առումով ճկունություն ունենան, այնքան այդ ազդեցությունները պակաս կլինեն։ Սպասվում է, որ դեպի Ռուսաստան արտահանումը կմեծանա, քանի որ պատժամիջոցների արդյունքում Ռուսաստան ներմուծումը արևմտյան երկրներից դժվարացել, բայց արտահանումը Ռուսաստան 6%-ից ավելի սեպտեմբերի դրությունը նվազել է։ Ինչ կարողացանք, հա, այդ հնարավորությունը տվել։ Չէ, այն մասով, որը որ դեռ իրենց մոտ կայուն վիճակ էր, այսինքն գյուղատնտեսական արտադրանքի մասով, մեր հնարավորությունները մաքսիմալ օգտագործեցինք, նույնիսկ երևի ականատես եք եղել, որ Մոսկվայում կազմակերպված գյուղատնտեսական ապրանքների տոնավաճառում հայկական տոնավաճառը լավագույնն էր եւ այդ ապրանքները իրացվում էին բավականին մեծ հաջողությամբ, նույնիսկ հերթով։ Իսկ ընդհանուր առմամբ ավելի շատ ազդեցությունը եղել է այլ ապրանքների գծով, հիմնականում արտադրատեխնիկական նշանակության։ Գիտեք, այսպես է, եթե երկրում որոշակի ժամանակ կամ կարճ ժամանակում գների բարձացում կամ անկայունություն է լինում, ապա ներմուծողները ձեռնպահ են մնում ներմուծումները շարունակելուց մինչև գների կայունացումը, որովհետև իրենք էլ շուկայում դեռ կողմնորոշվելու խնդիր ունեն։ Այս առումով այս վիճակը ինքը զուտ տնտեսագիտորեն հիմնավորված է, այդպես է պիտի լինի։ Իսկ ռուսական ռուբլի հետ կայունացումը, որ այսօր արդեն նկատվում է, դա բնական տնտեսական ճանապարհով է տեղ ունենում, թե Ռուսաստանի իշխանություններն են որոշակի միջամտություն արել։ Ցանկացած պետություն ունի իր գործիքները տվյալ պարագայում կիրառելու եւ կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը զերծ չէ, մնացած պետությունների պես ինքը իր գործիքները ունի, ունի որոշակի ուրեմն դիմադրողականության աստիճան, եւ դա իհայտ է գալիս հենց այն process-ներում, որը դուք ասում եք։ Նաեւ որոշակի կայունացում եղավ նավթի գների մեջ, եթե նկատել եք 3-ու առաջի օրը, եւ սա իր որոշակի ազդեցությունը իհարկե ունենում է։ Մենք պիտի միայն հուսանք, որ իրավիճակը կայունանա, որպեսզի մեր արտահանողները, որոնք որ արտահանում էին Ռուսաստանի Դաշնություն կամ մտադրվում էին արտահանել ու կնքված էին պայմանագրեր կամ պատվերներ էին ընդունում դրա համար, որպեսզի կարողանա իրենց դաշտը ապահովել, եւ համենայն դեպս Հայաստանի
տնտեսության առումով, այսինքն մեր արդյունաբերողների առումով նրանց ամենայն աջակցություն ցուցաբերվում է, որպեսզի նրանք կարողանան հեշտությամբ այդ արկետը Եկեք ժամանակից առաջ չընկնենք, որովհետև այդ պատժամիջոցները երկու տեք են եւ նույն պատժամիջոցներ կիրառողների համար էլ այդքան հեշտ չէ։ Եթե նկատել եք որոշակի դժգոհություններ կան նաեւ իրենց տրադիցիոն շուկաներում աշխատողներից, ամենայն դեպս որտեղ որ կոնկրետ գործողություններ են արվում, ես կարծում եմ այնուամենայնիվ հուսով ենք, որ կգան ինչ որ ընդհանուր հայտարարություն։ Իսկ արժե զրկումը ու դրա ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա հնարավոր է այնպիսի բացական ազդեցություն ունենա, որ հաջորդ տարի ազդի բյուջեի կատարման վրա արդեն։ Որտեղ բավականին մեծ չէ։ Եթե ուշադրություն դարձնեք, տրանսֆերների աճը կազմել է 0.4%։ Եթե ռուբլու արժե զրկումը չլիներ, դա կլիներ երևի 8-9% մոտ։ Այսինքն նաև պիտի հաշվի առնենք, թե մեր հայրենակիցները այնտեղ որ ոլորտներում են աշխատում։ Ես երեք շինարարությունը մի քիչ անկում ունի, իսկ առևտուրն ու ծառայությունների մանրածախ առևտրի ոլորտը որոշակի աճ ունի այնտեղ։ Այնպես չի, որ այդ պատժամիջոցների արդյունքում միանգամից այնպիսի ցուցանիշներ են լինում, որ հենց մեր հայրենակիցներին այդպիսի ուղղակի ազդեցություն, իհարկե կա ազդեցություն, նույն շինարարության ոլորտում եթե ընդգրկված լինեն նրանք, որոշակի ազդեցություն կունենա։ Նաև կախված է, թե մյուս տարվա պետական բյուջեում Ռուսաստանի Դաշնությունը ինչպիսի միջոցառումներ է նախատեսում, այդ դեպքում հաստատվելուց հետո նոր կարող ենք եզրահանգումներ անել։ Ռուսաստան, դու գնացիք Եվրոպա եւ Եվրոպայի հետ ինչ որ պայմանագրեր կնքեցիք, արևմուտքը 140-ից 170 միլիոն դոլարի դրամաշնոր խոստացավ։ Դա կոչվում է եզակի բյուջետային աջակցություն։ Չէ, տարօրինակ չի ձեր համար, երբ որ մենք գնում ենք Եվրասիական տնտեսական միություն, բայց աջակցությունը նման խոշոր գումարի արևմուտքից ենք ստանում, երբ որ մերժել ենք ստորագրել։ Տարօրինակ չի, տարօրինակ չի, որովհետև Եվրոպական միությունը ինքը ընդունում ու հասկանում է մեր ընտրությունը, դա իրենց պաշտոնական դիրքորոշումն է, եւ իրենց շահագրգռվածությունը Հայաստանի հետ հետագայում էլ զարգացնելու համագործակցությունը մնում է ուժի մեջ, նույնիսկ խորացնելու ու ընդլայնելու, առաջի տեղում դնելով հենց առաջի հերթին մասնավոր հատվածի զարգացումը, փոքր եւ միջին ձեռնարկատիրության աջակցությունը եւ Հայաստանում վարվող այն բարեփոխումների տնտեսական քաղաքականությունը, որը որ իրենց համար գրավիչ է եւ իրենց ներդրողների համար է գրավիչ։ Երբեք ընդհանրապես վերլուծելիս պիտի հաշվի առնենք, որ Եվրոմիությունը Հայաստանում հանդիսանում է խոշոր ներդրողներից մեկը, եթե ոչ առաջինը, Հայաստանի խոշորագույն տնտեսական առևտրային գործընկերը, եւ նրանց նաեւ գործարարների, նրանց տնտեսական հանրության պահանջն է, որպեսի Հայաստանի հետ հարաբերությունները ավելի զարգանան։ Մենք հույս ունենք, որ որոշակի ձևաչափը ընտրելուց հետո մենք կարող ենք ստորագրել պայմանագիր տնտեսության ոլորտում հետագա համագործակցությունը զարգացնելու, համենայն դեպս եւ հանձնակատարի հետ հանդիպումը եւ մտկերի փոխանակությունը, որը դրան հաջորդեց, և ենթակոմիտեի նիստը, որը անցել կասնում իմ առաջին տեղակալը, իբեք եկել են եզրակացության, որ Եվրոպական կողմը պատրաստակամ է, հայկական կողմը առավել եւս, որպեսի շարունակենք համագործակցությունը։ Քաղաքական մասը ստորագրվի հենց այդ հանդիպումների ընթացքում։ Քաղաքական մասով դեռ հանդիպումներ չեն եղել, երբ որ կլինեն, այն ժամանակ մեր համապատասխան գերատեսչությունը ձեզ պարզաբանում է։ Հանձնակատարը նշել էր, որ ներողություն, հանձնակատարը նշել էր, որ պետք է ձեզ այդ բանակցություններում հասկանալ, թե դուք ինչի եք պատրաստ, Հայաստանը ինչի է պատրաստ, որպեսզի նաեւ։ Հենց դրան էր ուղված, որ այն մասով, որը որ չի հակասի մեր այլ միջազգային պարտավորությունների, մենք պիտի վերանայենք այ մոտավորապես հիմա աշխատանքները սկսված են եւ եվրոպական կողմից եւ հայկական։ Ինչ ձևաչափ է ընտրվելու, որպեսզի հնարավորություն լինի։ Ընտրվի ձեզ կասենք արդեն եւ դա այսպես ասեմ, մեր նպատակն է, որպեսզի ոչ մի համագործակցություն մեր ոչ մի ուղղությամբ չտուժի, առաջինը սա սկզբունքային մոտեցում է, մեկը մյուսին նպաստի։ Այսինքն Հայաստանը դառնա հարթակ, օրինակ եվրոպական ներդրողների համար, որպեսզի Հայաստանում արտադրեն ու բնականաբար իրացնեն այն շուկայում, որը ավելի պարզեցված ռեժիմով Հայաստանի Հանրապետությունը կարող է ընդունել։ Երկրորդ, նաև մեր համագործակցությունը կամ ունեցած առևտրային ռեժիմները Եվրոպական միության հետ հնարավորություն կտան, որպեսզի Եվրասիական տնտեսական միության գործընկերները Հայաստանում ծավալեն իրենց գործունեությունը եւ ավելի ազատական ռեժիմով հայկական արտադրանք որպես արտահանեն եւ ներմուծեն եվրոպական շուկա։ Այսինքն
Սա ավելի ես չէի ուզի որևէ պիտակավորում տալ, սա տնտեսական գործընթացներ են, որի հիմքում ընկած է Հայաստանի համար մաքսիմալ շահավետ տնտեսական պայմանների, արտաքին տնտեսական ռեժիմների սահմանումը։ Սա է մեր հիմնական աշխատանքը, որպեսի մեր գործարարները ցանկացած ուղղությամբ շարժվելիս որևէ խոչընդոտի հնարավորինս իհարկե չհանդիպեն։ Երբ ժանկետների առումով երբ կլինի փաստաթուղթ կոնկրետ ստորագրված։ Երբ որ պատրաստ կլինի, այն ժամանակ մենք կասենք։ Մենք չենք ուզում ժամկետների որևէ սահմանափակում, ուզում ենք հիմնավոր աշխատանք անել, որպեսզի արդյունքը լինի ավելի հասանելի։ Հայաստանը կարող է դառնալ հարթակ, ինչպես դուք ասացիք, եվրասիական տնտեսականության ապրանքներ արտանելու Եվրոպա եւ հակառակը Եվրոպայի։ Այստեղ մենք պիտի մի հարց լուծենք։ Նախ առաջինը մեզ մոտ գործարար միջավայրի բարելավում, ներդրումային մթնոլորտի բարելավում, սրատակ այն միջոցառումների իրականացումը, որոնք իրոք Հայաստանի Հանրապետությունը երկուստեք կդարձնեն գրավիչ որևէ գործ դնելու ներդրումներ անելու իմաստով, այսինքն մեր ունեցած լոգիստիկ դժվարությունները որպեսի փոխատուցվեն այն ռեժիմներով, որոնք գոյություն կունենան Հայաստանում եւ որի արդյունքում Հայաստանում արտադրված ապրանքը կլինի մրցունակ եւ կլինի երկու շուկաներում էլ ընդունելի։ Այստեղ է, որ մենք հանգում ենք այն եզրակացության, որ մեր տնտեսական ռազմավարության հիմքը եւ կայուն տնտեսական ռազմավարությունը պիտի հիմնվի հենց ինովացիոն համակարգի ստեղծման, այսինքն ավելի շատ մտավոր արդյունքի ներառմանը Հայաստանի տված արդյունքի մեջ, որպեսզի մենք կարողանանք լինել համաշխարհային շուկայում առավել մրցունակ։ Եվ մինչև տարվա վերջ երևի մասնագետների քննարկմանը մենք կներկայացնենք կայուն տնտեսական զարգացման ռազմավարությունը, որի հենց ողնաշարն էլ հանդիսանալու է ինովացիոն համակարգի ստեղծումը, ընդ որում այս գաղափարը ընդունվել է եւ Համաշխարհային բանկի եւ արժույթի միջազգային հիմնադրամի եւ Եվրոմիության մեր գործընկերների կողմից եւ կարծում եմ դրա իրականացումը արդեն հետագայում կապահովի այն հովանոցը, որի տակ կառուցվեն նաև ժամանակային առումով մեր ռազմավարությունները եւ ընդհանրապես ծրագրերը։